Պագնալի, բարև ձեզ իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ես որոշել եմ ձեզ համար բնական է, հունվարը կանխատեսել էի, կանխատեսենք, խոյերից սկսենք, սիրելի խոյեր, տեսնենք ինչպիսի իրադարձություններ են սպասվում ձեզ բոլոր ոլորտներում 2026 թվականի փետրվար ամբողջ ամիս։ Եւ այսպես, սիրելի խոյեր, ձեզ համար լավ նորություն ունեմ փետրվար ամսվա համար, վատ նորություն առողջականի համար։ Եւ այսպես, էներգիաները կլինեն բավականին խոստումնալից, դուս պենտակլեին է, դուք կհիմնվեք ճիշտ ֆունդամենտի վրա, այստեղ դրա մասին է խոսքը, կփնտրեք այնպիսի մի բան երկար ժամանակով եւ դնելով լավ ֆունդամենտ։ Եւ դա կտա ձեզ այդ հնարավորությունը արարիչը 2026 թվականի փետրվար ամսին։ Սիրո հարցում նոր սեր, չգիտես որտեղից կարող է հայտնվել, սենց տալ ձեր գլխին, այնտեղ կիրք, սեր եւ շատ արագ ամեն ինչ կարող է ընթանալ ձեր հարաբերություններում։ Շնորհավորում եմ, շատ ուրախ կլինեք, բայց իմ խորհուրդը ձեզ՝ մի լուծվեք, հա, ուրեմն նոր սիրո մեջ, երբ որ կինը, օրինակ, անհասանելի է լինում, տղամարդու համար ավելի հետաքրքիր է լինում։ Գործնականում տրանսֆորմացիա է սպասվում ձեր, վերջապես ինը ինչ էլ չի աշխատում, կավարտեք կիսատ թողած գործերը եւ նոր սկիզբ կդնեք։ Չի բացառվում, որ դուք ինչ որ լուրջ խոսակցություն տանեք, հա, հետ վերադառնալով ինչ որ հարցի, որտեղ որ դա ձեզ համար շատ կարևոր կլինի, այստեղ լուրջ խոսակցությունից հետո գործնականում ձեզ նորն է սպասվում, նոր տրանսֆորմացիա, փյունիկը ինչպես է, հա, նոր ձևով ներկայացնում, փյունիկի նման նոր վերածնունդ ապրելով։ Ֆինանսներում շատերի մոտ հնարավոր է նոր հաջողություններ կապված ձեր կարիերայի, տաղանդի հետ, բոլորը կցանկանան ձեր կողքին լինել, ձեզ օգնել եւ դուք ձեզ կզգաք, հա, որ ձեր աստղը ձեզ տանում է առաջ, կապված ֆինանսների հետ։ Ուշադրություն դարձրեք, այլ ոչ թե, հա, սենց մեջքով ուշադրություն դարձրեք, որովհետև շատ կարևոր կլինի, մարդիկ կլինեն, ովքեր կցանկանան ձեզ օգնել ֆինանսապես։ Նույն չեմ տեսնում, որ կայունությունը կարող է խախտվել։ Առողջականի հետ կապված, գլխի հետ, սրտի հետ կապված ուշադրություն դարձրեք, ովքեր մեքենա են քշում, սա տղամարդկանց համար, խմած ռուլին մի նստեք, որովհետև ավտովթար կարող է լինել, սրտի վիրահատություն, դավլինիա,